Պարոն Նիկոլ Փաշինյանը իր ելույթում նշեց, որ երկրորդ շանսն է տալիս ընդդիմությանը արտահերտ ընտրությունների գնալու համար։ Նշեց, որ Լուսավոր Հայաստանը համաձայնել է եւ հիմա, այսպես ասած, գնդակը Բարգավաճ Հայաստանի եւ հայրենիքի փրկության շարժման դաշտում է։ Ինչ կասեք այս մասին։ Իսկ ինքը ով է, որ շանս տա կամ շանս չտա։ Իր, այսպես ասած, շանս տալը, հիշում եք, երբ Երևան քաղաքում ու միտինգներ էին, դա դեկտեմբեր ամսին էին, ինքը շրջանառության մեջ դրեց արտահերտ ընտրությունը գաղապարը, երբ տևական ժամանակ ընդդիմությունը այսպես ընդմիջում վերցրեց, ինչ-ինչ խնդիրներից ելնելով, իրենք հայտարարություն, անհրաժեշտություն չկա, հանրային պահանջ չկա, այսինքն նրանց այդ պահանջը իրենց մոտ առաջանում է, եթե կա ճնշում, պահանջը առաջանում է, եթե չկա, ուրեմն ասում են հանրային պահանջ չկա, հիմա կա ճնշում, համաձայնվում են իրենք, իսկ իրեն ասել են, առանց քեզ պետք է դա լինի, խնդիրը ոչ թե արտահերտ ընտրությունն է ուզում ժողովուրդը, ասում են ռադդ քաշի գնա, այդ են ասում, դրանից հետո իհարկե ընտրություն, դրանից հետո իհարկե, եթե արտահերտ ընտրություն, դրանից հետո դու մասնակցի ընտրության, արի, բայց առանց քեզ դա, այսա պահանջում, ինքը չի հասկանում դա ինչ ենք մենք ասում, շատ պարզ ենք ասում, քո ղեկավարությամբ ընտրության չենք ուզում, եթե ուզում ես դու գնա, դա իրավունք ունես, դա կարող ես անել, բայց մի մտածի, որ մենք պետք է դրան համաձայնվենք, ասենք հա, որովհետև դու 3 տարի է որևիցե խոսք, որևիցե լուրջ մի ժամանակ դու չես կարողացել կրկնել, դու ասել ես մի բան, 5 րոպե դու հակառակ բան ես ասել, եւ ամբողջ ընթացքում նույն ես արել, ասում ես, հետո ներողություն ես խնդրում, սկսած հա, այսօր ներողություն խնդրել Ռուսաստանը, չէ՞, ամեն անգամ հիմարություն դուրս է տալիս, հետո ներողություն է խնդրում, նույնն էլ սա, ով է նրան հավատում։ Պարոն Նիկոյան նաև գլխավոր շտաբի հետ կապված է, ասաց, որ Օնիկ Գասպարյանը պետք է հրաժարական տա, իսկ մյուս գեներալիցետը կվերադառնան իրենց աշխատանքին, սա նշանակում է, որ գործարք է առաջարկվում բանակին։ Ինքը գործարք է առաջարկում, ինքը ցանկանում է գեներալների մեջ, գլխավոր շտաբի մեջ հակասություններ առաջացնել, տարանջատել ընդհանրապես գլխավոր շտաբի պետին եւ մյուսներին, բայց ինքը չի հասկանում, որ նրանք բոլորը իրեն ճանաչում են, չի հասկանում, որ խնդիրը վերաբերում է ամբողջ զինվորականությունը, որտեղ ամբողջ զինվորականությունը շատ լավ հասկացավ, որ պատերազմի ընթացքում իրեն կռվել են Թուրքիայի, Ադրբեջանի սիրացի վարձկաները եւ իրենց թիկունքից խփել է հենց ինքը, դրան գիտեն, որ 4 ճակատով են պատերազմել, 4 ճակատի դեմ են գրել եւ ամենավտանգավորը ինքն է եղել, ամենավտանգավոր ինքներ մեր բանակին ամենաուժեղ հարված հասնող եղելա Նիկոլը, հիմա ինչ է մեր գեներալն այդ ամեն ինչ իմանալու եւ շատ ավելի ինֆորմացիա են տիրապետում, քան դուք եւ ես, նրանք պետք է համաձայնվեն նրա հետ, իսկ ինչու նախագահը եկավ եւ Նիկոլի այդ ուղարկած հրամանագիրը չստորագրեց, ինչի, որովհետեւ գեներալները նախագահին փաստացի ներգացեն, ինչ ճշնամություն, դավաճանություն արել Նիկոլը մեր պետության եւ բանակի դեմ, եւ դրա համար նախագահը միանգամից միջով այդ բողոքում է ճանրաբեության նախագահից, այդ ամբողջ ինֆորմացիան ստանալուց հետո նա միան նշանակ կանգնեց բանակի կողքին, պարոն Նիկոյան իր քայլերը փորձելու բանակի մեջ երկպառածն, դա չի լինի, եւ իր մոդելը դեռևս ստացումա ժողովրդի մի մասին դեռևս բերմա ենթարկել եւ հագադրել ժողովրդի մյուս մասին, մի գուցե ինչ որտեղ դա ստացումա, մի գուցե իրեն ստացումա, որ դեռևս Ադրբեջան Թուրքիայի պաշտպանությունը ունի ամենաբարձր մագարտակով, ինքը դա ունի, բայց ես ապշում եմ այս ժողովրդի վրա, որը 5000 մեր զավակների սպանած Թուրքիա եւ Ադրբեջանի ղեկավարների պաշտպանած Նիկոլի կողքին են կանգնում, էլի հայ ժողովրդի դեմ նույն ճակատով կռվում են, սա է ամբողջ խնդիրը։ Պարոն Նիկոյան նաև վստահեցրեց, որ Օնիկ Գասպարյանի նման հայտարարությունը եղել է Սերժ Սարգսյանի հրամանը, սա նշանակում է, որ նա չի տիրապետում իրավիճակին, թե ով է երկրի ղեկավարը հիմա։ Եթե նման հիմար հայտարարություն արի, իստ ամեն օր հիմար հայտարարություն էր անում, եթե Սերժ Սարգսյանը տիրապետում եւ ամբողջ բանակը ենթարկում են նրան, ամբողջ գեներալիտետը եւ ամբողջ բանակը սպական կազմը ղեկավարում է Սերժ Սարգսյան, ենթարկում են նրան, ապա դու ի՞նչ գործ ունես, դու ի՞նչ գործ ունես Հայաստանի Հանրապետության այդ դեպքում, եթե 3 տարի առաջ իրեն պաշտոնը լքած նախագահին է ենթարկում ամբողջ բանակը, այո, բդով ես, ի՞նչ գործ ունես այստեղ, քեզ պաշտպանում Ալիևը, Թուրքիան եւ չգիտեմ
թե բերման ենթարկած քաղաքացիները։ Բայց ի՞նչ գործ ունես Հայաստան Հանրապետությունում։ Դեպ այսօր որոշ համայնքապետեր ասացին, որ աջակցում են բանակին եւ եղան նաեւ հրաժարականներ։ Արդյոք այս գործընթացը շարունակական կլինի, Սպիտակի համայնքապետներ նաեւ նման հայտարարությամբ հանդես եկան։ Դա շարունակականա լինելու բոլոր արժանապատիվ քաղաքացիները, բոլոր ղեկավարները եւ շուտով կտեսնենք դե պետական այլ կառույցներ միանշանակ կանգնելու են ժողովրդի եւ բանակի կողքին, մեր պետության կողքին են կանգնում։ Նրանք հասկացան, բոլորը հասկացան, որ ազգադավ Նիկոլը կործանել է մեր Արցախը, կործանել է Հայաստան Հանրապետությունը եւ ցանկանում է մնացածը ավիրել, որովհետեւ ինքը իր էության մեջ ավիրող է, իրացիոնալ է, նա ուզում է պետությունը լինի այնպես, ինչպես իր ուղեղն է, քաոս։ Հա, եթե դեսեք 3 տարի մեր պետության մեջ քաոս է, համաձայնեք, որտեղ իր ուղեղն է այդպես, քաոս է նրա մոտ։ Պարոն Նիկոյան, ինչ եք կարծում այսօր Հանրապետության նախագահի եւ վարչապետի հանդիպումից հետո նախագահի մոտեցումը հնարավոր է փոխվի, թե այս անգամ նա սկզբունք հայնություն կդրսևորի այնում։ Ես չեմ կարող ասել, բայց կարծում եմ, որ նախագահին ինչ փաստեր որ ներկայացրել է մեր գեներալները, բանակը ինչ ներկայացրել են, բավարար է, որ նախագահը իր մեջ եւս համոզում, որ ինքը գործ ունի ազգատավի հետ, եւ վերջերջո նախագահը այն մարդը, որ ինքն է պահանջել Նիկոլ Փաշինյանի հրաժարականը, եւ ինչպես կարող է հիմա ինքը այլ դիրքորոշում ունենալ։ Խնդիրը այն է, ով ուզում է լինի, ինձ խալներ դուլ տված լինի, մենք նրանից գոհ լինենք, թե դժգոհ լինենք, բայց երբ հիմա կանգնում է ազգի, պետության, մեր բանակի, մեր ժողովրդի կողքին, բնականը մենք նրանք պաշտպանենք, մենք թույլ չենք տա, որ այդ ոհմակը հարձակվի նաև նախագահի վրա։ Բնական այդ ոհմակը, որ այն որ հոխորտում է գենշտաբի վրա կամ բանակ վրա, ով եք դուք, ով եք որ դուք հոխորտում եք, ինչ եք ներկայացնում ձեզանից։ Դուք ընդամենը լիազորություն ունեք, կառավարություն, ամառանոց կառավարական ազգային ժողով, եթե ունեք այդ լիազորությունը տեղաշարժելու, եթե դա ունեք, սա է ձեր հայրենիքը, ձեր փայ հայրենիքը, սա է, մնացածին դուք չեք տիրապետում, եւ ոչ մեկը թույլ չտա, որ դուք տիրապետեք։ Դուք ընդհանրապես ձեր գործ ազգադավ գոյություն եք քաշ տալիս։